Այսինքն Ռուսաստանից ձեր աղջիկը պիտի գար, որովհետև տան սեփական Ռուսաստանը, հա։ Գնացել եմ Արցախն էլ, հա։ Տունը, բայց ես եմ, հերն եմ, մեր ապրում ենք մենք, մեր աղջիկն էլ դեղա։ Այսինքն արհեստական խնդիր են ստեղծել, որ այդ գումարը Այո, այո, ասում աղջիկը պիտի գա, հա, ցավը տանեմ։ Հա։ Եվ այդպես էլ չտվեցի։ Չէ, նամակ են գրել, որ սենց հետո ասում է դու չես գրանցել գույքը, ի՞նչ գույք ունես, այս սովոլը չորը տարբով, մեջ մաշուն ունե, ոչ պեն ունե, ոչ մի բան, ոչ մի բան։ Բայց դա ի՞նչ կապ ուներ։ Դե, հա, իբր թե մի գուցե գույք ունենաս պեն, զնաչը կեզ բապշի չէ ասում։ Եվ այդ ընտանիքը որևէ աջակցություն ստանում է։ Ղարաբաղա, չէ, ես ոչ մի, ասենք այն վաղթին, որ մեզ մոտ են ապրել, ամմին պրադուկտ էլ տվել են, ամմին ռասկա, դուշկա, պադազյալնիկի, ամմեն վեշ, ամմեն ինչը տվել են, մենակ էդ 30 բաց։ Այս օրերին բոլորը խոսում են Սյունիքի դեպքերից, Սյունիքում։ Խնդրում եմ, ձեր տրամադրություններն եմ ուզում հասկանալ։ Ինչ տրամադրում, նրանք պաշտպանում են իրենց բանը, հայրենիքը, սահմանը, բայց զենքն էլ ձեռները ծվերցրել են, թողել առանց զենքի։ Այո, սյունեցիներ ձեռքի ճիշտ է, ոտ ապրես, ճիշտ եմ ասում, թե չէ։ Այսինքն սյունեցին լրիվ ի վիճակի էր պաշտպանել, տեսեք իշխանական պատգամավորներն ասում են, այդ սարը չէր պաշտպանել։ Դա դարի, պենա գիտես ինչպիսի դարաշրջան 21-րդ դարը փչացած աշխարհը։ Ամեն դեպքում Վերություն, Սյունիքցին ոնց կարող էր պաշտպանել, Եվ որ ամբողջ Հայաստանը չկարողացավ Ղարաբաղցիների հետ պաշտպանել։ Բայց հիմա պատերազմը դադարել էր եւ դադարած պայմանները կարող են, չես արա։ Ես ձեզ ասեմ, պատերազմը, քանի մարդկությունը կա, պատերազմը չի դադարում։ Դուք ի նկատի ունեցեք, որ մենք ապրում ենք մուսուլմանական շրջապատ երկրներով, այդպես նաեւ Վրաստանն է մուսուլման, ճիշտ է, ազգության մուսուլման չի, մենք չենք կարող ոչինչ անել, առավելևս Սյունիքցի քաղաքացիները։ Բա ասում են, պետք է թշնամու հետ քիրվայություն անել։ Ուրեմն քիրվայությունը հարաբերություններ կառուցել, հիշում եք, եւ Նիկոլ Փաշինյանները ասում, եւ նրա իշխանական պատգամավորները, պետք է սկսել Նիկոլ Փաշինյանը եթե ապրել այն ժամանակ, եւ որ խորհրդամիության ժամանակ քիրվայություն կար, կարար ասել, կարանք անել, բայց նա չի հասկանում քիրվայություն ինչ բանով ասում է։ Այսօր քիրվայություն չկա, այսօր այն որ հաղորդումը սուրերը պահեք, միշտ պատրաստ եք պատերազմի, իսկ մենք չենք կարող պատերազմել դրան դեմ։ Հայ ազգը, Հայաստանի եւ Արցախի ժողովուրդը միայնակ չի կարող Ադրբեջանի դեմ պատերազմել, որովհետև Ադրբեջանի թեպետի գույքին կանգնած է Բաքուն։ Բայց Բաքու չէ, Թուրքիան, ներողություն, Թուրքիան։ Բացի դրանից, Միջին Ասիայի բոլոր մուսուլմանական պետությունները ճիշտ է, միացել են իբր թե Ռուսաստանի, Հայաստանի մի քանի խմբավոր բան են դասել, ինչ խմբավորում է դա կոչում, իբր թե, բայց ոչ մի անգամ ամեն անգամ հապքի անդամ են, բայց ոչ մի անգամ պատժերշկա չկա, ընդհակառակը զաջերշկա է, պատմուշկա է։ Բա հիմա մենք չենք դիմադրել Սյունիք մտնող թուրքին եւ հապկին ենք դիմել, որպեսզի մեզ խորհրդատվություն մատուցի։ Եթե դուք լավ լսեիք Իրիկունը, ինչ հաղորդեց, ուրեմն արտակին, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը եւ Պուտինը, դանք ասեցին, մեզ չեն դիմել օգնության, մեզ ասեն խորհրդատվության, մենք էլ ասենք ոչ մի բան չկա, իրարվել նստել են սեղանի շուրջ զրուցում են։ Այսինքն մենք սխալ ենք արել, որ խորհրդատվության համար ենք դիմել։ Ասեմ ես ձեզ, մենք ոչ թե սխալ ենք արել, մենք այն անձը չենք, որ այսօրվա դրությամբ
կարողանան ասել անձամբ ես իմ ասում բայց մենք իշխանություն ունենք ինչի՞ ասում մենք այն անձը չենք ի՞նչ իշխանություն Նիկոլ Փաշինյանը իշխանությունը ամբողջ Հայաստանը դրան ասում են սուտասան այդ ի՞նչ իշխանություն համաձայն է տղամարդիկ որ սուտասան է չեք կարողացել ինչի՞ էս ամբողջ ընդհանուր գիներդ բռնաբա քաքրան միքսարած մեզ մեզ խոսում են ինչ անես դասել տարապես ի՞նչ անես հա դու քնի չենքո Առաջին երկու օրը իշխանությունը որի սուպերմարկետի իքրա ասելա սուտասան ասաց ինքը ասաց համաձայն է ունես իշխանությունը ռեսուրս վեր արտադրել թե ոչ ձեր զայրացած ճարժումներից հաշվում չէ չէ չունի հնարավորություն արտադրվելու մենք չէ դա բանը արտաք ցել բեյոնետ ապրծպս ծախել ինչ ասեք ասեք բաղը չեք խոսում Բախենում եք մեզնից։ Ես չեմ խոսում вообще, ես դիպենները չեմ։ Հերոստացու չի դե բախեմ, ոչ ցույց կտա։ Դուք ասեք, ի՞նչ կարծիքի եք։ Ասում էր 6 ամիսին ժամանակ տվեք երկիրը կայունացնելու համար եւ հաջորդ փաստի առաջ են կանգնել։ Ամեն դեպքում 3 տեղեկություններ հայտնվեցին, որ երկրապահը զորքեր է հավաքում, որ գորիս տեղ ապրում։ Ստից խոսացողները ոչ մի գործ չեն անելու։ Ստից խոսացողներ են ու ժողովուրդին էլ այս շիտեղ դրած Ամեն ձևի իրանց գործերը առաջ են տանում։ Իրանց գործը ո՞րն է, վերընտրվելը։ Հա, այսքան ժամանակ մի հատ հիմարի չեն կարում գործից հանեն ռադանեն, որ մեկ մի կարգի մարդ տնեն, որ երկրի ղեկավարի։ Դա էշի տեղ դնել չի։ Բա ասում են Նիկոլ Փաշինյանը մեծ լեգիտիմություն ունի ժողովրդի։ Ո՞, դա որտեից այդ կամ մեծը որ չէ։ Ալե Սիմոնյանն ասում է մենք այնքան Սյունիքում կարող ենք։ Ինչ կա։ Ալե Սիմոնյանը իր թիմակից են, հա, համել վարչապետի տեղակալա։ Իհարկե ճիշտ է։ Ես կար այդ բոլոր Ղարաբաղցին Նախճվանցի։ Դրանք իրա սկսել են ինձ բռնե։ Բա ջան։ Թե մռանում են 5000-ը։ Են որ տարան երբոլոր դրեցին 10000-ը ծավալով վիրավորներ են այդ ով է դրա արդեն ոչինչ 0 կան դրանք արդեն գնում են արա ծիծաղով գնում են փորձագետները նոր պատերազմի վտանգի մասին են խոսում ի վիճակենք մենք գնալ նորից պատերազմի այս անգամ ոչ մեկն էլ չի գնալու պատերազմ պատերազմը տեսած մարդիկ որ անարդարություն ասաղ ելով կգնա պատերազմի բանար ինչպես 7000 զոհենք ծվել գրիմ անոնը Այս թվերը մենք դեռ չգիտենք ու չի հրապարակում Բախը չգիտեն Ասում է պետական աստվածային էստե նոր մարկետին Այդ մեր երեխաներն են չէ Շուտ չգիտեն Ասում է իմ երեխան էր գնացել պատերազմ Ու երեխան Փաշինյանն էր ասում Ազգային ժողովի ամբիոնից ասում էր իմ տղայի կողքին արկ է պայթել, տղա է զոհվել, այդ ապրումներն էր ներկայացնում։ Այդ ո՞րտեղ է, այդ ինքը կարող ամեն ինչ լակի եւ իրան ասածը ճիշտ բան անի։ Տրակեց։ Ճիշտ ասում, ասած ականտրակեց իմ տղայի կողքին։ Դա իմ տղայի ցնգերը մահացավ, իմ տղա չմահացավ, որտեւ գիտեր որ Փաշինյանի տղանը դրա համար ականդրան չկպավ։ Այսինքն ճշտամի խնա է Փաշինյանի տղան։ Հա։ Փաշինյանի տղուն խնայեց ճշնամին։ Հա, բայց ճշնամին բա։ Ճշնամին չէ, ճշնամու ականը խնայեց։ Լավ, տղամարդիկ եք բոլորը ձենք բռնած կլինեք ու ծառայած կլինեք։ Այսօրվա վիճակը ո՞նց է գնահատում։ Ո՞նց ստացվեց, որ այդ սարը մնաց անպաշտպան ու թուրքը եկավ հասավ տեղ, հիմա էլ քննարկում են, դա մեր սահմանն է պետական թե ոչ, հայերի։ Կապանապրման նապտես, դե կապանը ջվարկա որ ասեմ։ Մոտեցեք, խնդրեմ։ Ասում, ովը կապան ապրումաս։ Բնակիչպես կապանը բնակիչ կա, խոսում ես լիճ ելա կապան։ Սար ինքը ստրատեգիական նշանակություն չի, բարձունք է, բարձունքը չպիտի պաշտպանվեր։ Ուրեմն, ասեմ, ո՞նց դրանք անցան այս սահմանը, չէ՞։ Հիմա էլ քննարկում ենք ինչ տանք, որ կարողանանք դուրս շպրտել նորից մեր պետական։ Ասեմ, ո՞նց անցան։ Ուրեմն, քանի որ մեր բանակը քիչ է, ուրեմն չեն կարողացել ամբողջ տարածքը պահպանել եւ պաշտպանել։ Մի փոքր անցք են գտե, եկել անցել է։ Սովետի վերմենա, սովետի վերմենա այդ քարտը նոր օգտագործում, որ մեր հողն է, դուք եկեք։ Հասկանում եք։ Այդ քարտեզը Այդ երեւմա 301-րդ հարցը եւ որ լսեցին Կարծում եք ընդամենը քարտեզներ բան։ Հին քարտեր է դա պիտի սահմանը
պենը մասկվանելա խոստվել, որ մենք կկարգավորենք։ Բայց ինչի մենք թույլ տվեցինք, որ պրոբլեմն առաջանա։ Ինչու՞։ Նիկոլ Փաշինյանը 3000 հոգանոց զորքով է շրջում քաղաքում։ Նա բախվում է։ Ահա, вот, вот молодец, апрес։ Всё, էլ ուրիշ բան չունեք, ես եմ։ Ոչ մի հայի մոտ զենք չկա, որ բան թուրքը մտելա զենքով, մերոնց ոչ մի սաղ զենքերը հավաքած։ Ո՞նց ո՞նց չմտնեն այդ սարը։ Նրանք Azat azat eriyavun kune matne. Vora vete naran zenk zenk ne lune nam meni. Dimadren. Ha meni oç. Ara ara vano pati dimadren. Martik ya zorro matne meni rastan ere vora. Türkiye çıkan kotorin. Araç sağ Azerbaycan'ı Bakun Sumgayı tekirova badım inge çevuru sağ hayerin hanetin radarin deriz. Բան հիմա ասма թուրքն ու հայը պետք է ցերով ապրի Ղարաբաղում։ Էդ ինչ սերություն է անցել թուրքի մեջ։ Ինչի են այդպեսի առաջարկներ անում։ Իրան ձեռը տալիս։ Ինչու ա ձեռը։ Որ թուրքերը կան նորից մեկի տեղը 10 ցնեն շատանան ու հայերին։ Այդքանը Նիկոլ Փաշինյանը չի հասկանում, որ դեմոգրաֆիական։ Նիկոլ Փաշինյանը ինչ գլուխ ունի, որ հասկանա հələ։ Նիկոլ Փաշինյանը որ գլուխ ներ նրա սեփական հերը մահացավ նրա ձեռից, սաղ ժողովուրդը դարը եկած, նա շուտվանից ռադը քաշեր կգնար, կտենանք ոնց կլներ վերջում։ Դուք խուսափում եք խոսել, բայց ունեցել եք ղեկավար, որին ինչ ասես ասեն, ոնց ուզեն դիմեն, հայ հոյին նրա ներկայությամբ, դուք հիշում եք այդպիսի ղեկավարին։ Ես ոչ մեկին չեմ հավատում, ոչ մի բան չեմ բանանում։ Բայց Նիկոլ Փաշինյանին հավատացել եք, չէ՞, 3 տարի առաջ։ Դե զգզբից արել սխալվել են, գրել։ Սխալվել են, հավատացել են։ Ու շատ են ձերպես մարդիկ, որոնք մտածում են, որ սխալվել են։ Չեմ իմանում, շատ ակի չէ։ Նիկոլ Փաշինյանը սխալի ու նայա որ այդ յուրական մելիցեզը փողերը կար հազարպես ամս չի բարձրաց, հա դե ես ես իր սխալի տայա, ես բարձայ եմ։ Նիկոլ Փաշինյանը իր սխալի նայա որ Մելիցեց 200,000 եկարը բարձրացա մեր 10 դամուշ է։ Դա իր աշխալ ժողովրդի հավաստար։ Ինչու ոստիկանի։ Ասա ազ այդ աղա։ Ասա մինչեքի փողը բարձրացրել է իրան թիկնապահ լինելու համար, եթե գլուխը չաշխատում։ Ա կրաններս ըկլոխը դուս։ Սկսե։ Չէ, բայց ճիշտ է ասում։ Ինչու է իր թիկունքը պահողի փողը բարձրացնում, բայց ոչ թող։ Ոս էլ դա եմ ասում էլի։ Եթե պիտի հավաստար ես դիքես ասկաննա դու դուս։ Ես այս ժողովրդի պիտի հավասար պիտի ապահովի։ Բայց ես եմ։ Եթե իրանը բարձրացնեմ, մերն է բարձրացնում։ Բայց ես համար հարց չի առաջանում, ինչու է իր թիկունքը պահող ոսկանը բարձրացնում։ Դե սխալը տա եմ քրամ սխալը։ Մենակ էտեր սխալ Նիկոլ Փաշինյանը։ Գլանը տա, լի սխալը, քիչ հատա։ Ժողովրդն է հավասար պիտի ապրեն, հավասար։